Տաթև Հայրապետյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, հարցս ստեյության իմ գործընկեր Տիգրան Կարապետյանի հարցի շարունակությունն է, կապված ԱԱՑ նախկին պետ Կուտոյանի դեպքի հետ, բայց ավելի լայն սպեկտրումում։ Պարոն վարչապետ, համաձայնեք, որ բազմաթիվ հարցեր են առաջ քաշվում, բնավ չփորձելով որևէ կերպ, այսպես ասած, ստանձնել այսպես Շերլոք Հոմսի դերը, բայց կան բազմաթիվ հարցեր թե Կուտոյանի, թե Հայկ Հարությունյանի ինքնասպանությունների հետ կապված, և հարցս հետևյալն է ավելի լայն սպեկտրումում դիտելով. Արդյոք ձեր կողմից հատուկ հրահանգներ իջեցվում են այս դեպքերի քննության հետ կապված առանձնակի ուշադրությամբ, և մյուս հարցս, արդյոք կարծում եք, որ կա առանձնակի պաշտպանվածության կարիք, միգուցե որոշակի նախկին պաշտոնյաների հետ կապված իրենց զբաղեցրած դիրքի, և ինչպես դուք նշեցիք, քանի որ որոշակի հարցեր առաջացնող և վիճահարույց շրջանում են իրենք ղեկավարել հատուկ կառույցները կամ նրանց ընտանիքի անդամների հետ կապված, որտեղ ինչպես նշեցի, թե հանրության շրջանում, թե ընդհանուր առմամբ այդ դեպքերը իսկապես հարցեր են առաջացնում, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն հարցի համար, երբ ինձ զեկուցել են Գյորգի Կուտոյանի հետ կապված ահազանգի մասին, որովհետև ի սկզբանե ահազանգը եղել և որից հետո ոստիկանության ներկայացուցիչները մեկնել են դեպքի վար, իմ միակ հրահանգը եղել է հետևյալը, հնարավորինս օպերատիվ տեղ հասնել և պահպանել դեպքի վայրը, այսինքն դեպքի վայրը պահպանել, որպեսզի որևէ առարկա այնտեղից չանհետանա, այսինքն դեպքի վայրը պահպանվի, բոլոր հանցանշանները հնարավոր պահպանվեն, որպեսզի քննությունը հնարավորինս արդյունավետ ընթանա։ Դա եղել է իմ միակ հրահանգը ոստիկանությանը, և բնականաբար հիմա ինչքանով է ոստիկանության հասնելու պահին դեպքի վայրը եղել այնպիսին, ինչպիսին արձանագրել է ոստիկանությունը, դա իհարկե քննության ընթացքում կպարզվի։ Հաջորդ խնդիրը, տեսեք, հիմա ենթադրենք կամ Գյորգի Կուտոյանին, կամ որևէ այլ անձի հսկողության տակ պահելու համար պետք է իրավական հիմք։ Եվ ենթադրենք այդ դեպքից առաջ ինչ-ինչ հանգամանքների բերումով մտնում էին իրավապահ մարմինները և դեպքը կանխում էին, բնական պատկերացնում եք դրա ինձ հետո ինչ էր լինելու, և ես ստիպված էի լինելու պատասխանել, թե ինչ իրավական հիմքով են հսկողություն սահմանվել Գյորգի Կուտոյանի նկատմամբ, ընդդիմությանը հետապնդում են, և այլն, և այսպես շարունակ։ Այսինքն պետք է իրավական հիմք լինի, և ես կարծում եմ, որ սա ճիշտ մոտեցում է։ Այն դեպքերում, երբ որ նման բան անելու իրավական հիմք չկա, մենք դա չենք կարող անել, և ես ձեզ ասեմ ավելին, փորձը ցույց է տալիս, որ ամեն ինչի, որ իշխանությունը միշտ կարող է բոլոր մարդկանց գործողությունները վերահսկել, նույնիսկ ամենատոտալիտար համակարգերում, էլ չեմ ասում ժողովրդավարական համակարգերում, և ես այստեղ իշխանության հասցեին հնչող քննադատություն կարող է լինել այն համատեքստում կոռուպցիայի դեմ պայքարի, համատեքստում գուցե մեր համակարգը կամ այնքան արագ չի գործում, որպեսզի ամեն ինչ և միանգամից բացահայտի, բայց սա ունի նաև իր բազմաթիվ այլ շերտերը և պատճառները, այնպես որ դա ողբերգություն է, որը տեղի է ունեցել, և մեզ մնում է, որ եթե մենք նաև, ես համոզված եմ, որ եթե նաև մերձավոր շրջապատի կողմից ունենանք աջակցություն, այս գործը 100%-ով իր բոլոր հանգամանքներով կբացահայտվի։ Արձագանքի խնդրեմ։ Շնորհակալություն, իսկ եթե իրենց կողմից դիմում լինի, այսինքն իրենք անպաշտպան զգան ինչ-որ հանգամանքներից, գիտեք, այսօր Հայաստանի ոստիկանությունը այդպիսի գործառույթներ իրականացնում է, կան քաղաքացիներ, մարդիկ, ովքեր որոշակի հիմնավորումներով դիմում են, որ իրենք խնդիր ունեն, և էլի օրենքով սահմանված կարգ կա, դեպքեր կան, և այդ դեպքերում մարդկանց անվտանգությունը ապահովում է, բայց էլի եմ ասում, ուզում եմ արձանագրենք, որ
համենայն դեպս պաշտոնական վարկածը, որ այս պահին կա, ինքնասպանության մասին է։ Եվ սա շատ նուրբ իրավիճակներ է ստեղծում, եւ հա, բայց գործողությունը, որի արդյունքում մահը վրա է հասել, կոնկրետ գործողությունը ինքնասպանությունն է, եւ մենք ցավում ենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների ինքնասպանության համար։ Հիմա ցավոք սրտի էլի, հա, ոստիկանությունը կամուրջների շուրջ էլ հերթապահություն է անում, բայց ցավոք միշտ էլ լինում են ինքնասպանության դեպքեր, ցավոք։